Փարիզը հետ է կանչել Ադրբեջանում իր դեսպանի խորհրդակցությունների նպատակով, ըստ Ֆրանսիայի արտգործնախարարության, Ադրբեջանի միակողմանի գործողություններն են պատճառը, որոնք վնաս են հասցրել երկու երկրների միջև հարաբերություններին, այլ մանրամասներ չի հայտնում ֆրանսիական կողմը։ Ֆրանսիայի նախագահ հանդիպելով իր հետ կանչված դեսպան Ան Բուայոնի հետ, ափսոսանք է հայտնել Ադրբեջանի գործողությունների վերաբերյալ և ցանկություն հայտնել լսել ադրբեջանական կողմի պարտաբանումը։ Ֆրանսիայի արտգործնախարարությունը նաև վերահաստատում է իրենց պատրաստակամությունը աջակցել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը, միաժամանակ հարգելով միջազգային իրավունքը և երկու երկրների տարածքային ամբողջականությունը։ Ի պատասխան Ֆրանսիայի արտգործնախարարության հաղորդագրության, Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտնում է, որ իրենց քայլերն ու պաշտոնական հայտարարությունները Ֆրանսիայի հասցեին ընդհանրը պատասխան էին այդ երկրի ապակառուցողական գործունեությանը։ Չնայած մեր երկրի դեմ ձերբարչական արշավին, մենք միշտ բաց ենք եղել երկխոսության համար, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Այխան Հաջիզադեն։ Նրա խոսքով Ֆրանսիան լրջորեն կասկածի տակ է դրել ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հիման վրա Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Նոպաշ ջանքերը, մասնավորապես վերջին 3.5 տարիների ընթացքում ձեռնարկված քայլերը, դրանով իսկ սրելով իրավիճակը, ասել է Հաջիզադեն։